Պարոն Վարդանյան, 44 օրյա պատերազմից հետո Հայաստանը անհանգիստ վիճակում է ժողովրդի եւ անկճվածությունը եւ մտահոգությունը այսօր կարծես փողոցներում է Երևանի փողոցներում եւ Հայաստանում։ Ձեր կարծիքը որպես արվեստագետ, ինչի է այսօր կատարվում Երևանի փողոցներում, Հայաստանում եւ ընդհանրապես ժողովրդի հետ որ շատ տխուր է, մեր վիճակը շատ տխուր է, ինչ որ կատարվում է փողոցներում, դա մի օրվա բան չի։ ըը 80 տարի է արդեն կատարվում է մեր երկրում, ինչ որ կատարվում է, այսօր ողակի sense բղբղկալով դուրս ਆ գալիս ջրի երես։ եթե չլիներ այդքան վտանգավոր ոնց որ այսօր, մեր վիճակը, հա, տարածաշրջանում աշխարհական իրավիճակում ես ասացի որ լավ լավ բանա կատարվում այսինքն մենք ի վերջո ես իմ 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 միշտ իմ պայքարը եղելա որ մենք այդ գաուտա դիրույթունից ազատվենք այսինքն մենք դառնանք մեր souverenությունը իրական լինի եւ մեր souverenությունը մեր souverenության կամերտոնը հայկական լինի։ Ցավոք սրտի 32 տարիներ դա այդպես չի եղել։ Եվ այսօր նույնպես դա այդպես չի։ Ու դրսից կառավարվող մեր մեջ գտնվող, ասենք, մեր հայրենակիցները, որովհետև բոլորն էլ հայ են, Հայաստանում ապրող այդ երևի են պպետությունների ցան երկրներից է որտեղ կան 80%-ը նույն ազգ են ապրում բայց տարբեր ճամբարներին ծառայող տարբեր ճամբարներ ճամբարների դաստիրակված հա տարբեր ճամբարների 30 տարիների ընթացքում ըը onթըը ստեղծվեցին եկավ քաղաքական դաշտ մարդկանց ձայները լսեցինք որոնք որ անկախության եւ ինքնորոշման հայ կողմնակիցներն էին իսկ ի սկզբանե այս շարժումները երբոր սկսվեց մենք մենք Հայաստանը իր ձեռքով թաղեց անկախության գաղափարախոսությունը հա եւ անկախության հետեւից չգնաց եւ ես դրանում միշտ իմ մեջ ն է միշտ մեγάդրելը մտավորականությունը այսինքն սովետական սովետա հայ մտավորականությունը ինքը սովորել եւ դաստիարակվել այդ սովետական զիջքերի, բարքերի վրա իհարկե նրանց մեծ շատերը ներքուստ միշտ երազել են անկախ հայաստանի, հա անկախ հայաստանի, անկախության մասին բիչերն էին որ կարողանում էին արտահայտվեն, բայց Փարքաշո բա� mm -hmm. եւ մեր երեսը parzen-նանում այն մարտիկ այսօր որ պես հայ եմ ասում, ովքեր 60-ականներ դերթականներից սկսել են պայքարել հայերենի ազատագրման անկախության համար։ Մենք փոխանակ մակրվենք, մենք մեզ տանում ենք, էլի գցում ենք նույն ճահիճը։ Ես բաներ կա որ ասում եմ, շատ սուր է, շատ սուր եմ տեսնում բայց այսօր չեմ ուզում ավելի սեր, սերվի վիճակը որովհետեւ պատիոնաըը տանցա որովհետեւ աստված ոչ անի որ մի մի զավակի, մի բանի, մի զինվորի, մի ըմբոստի արյուն իཐապվի հանկարծ գողացում, հա շատ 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 ցավոտ երևույթ եմ ասում դա ճշնամու հետի պատերազմը պատ պատ չի, երբ որ երբ որ սրիկաների, մերսերի սրի պատճառով մենք այդքան զավակներ կորցրեցինք։ Պարոն Վարդանյան, Ղարաբաղյան շարժումը գողափարական հինգ ուներ եւ դրա վրա հիմնված առաջ է շարժվում։ Ինչ կատարվեց այս 30 տարիների ընթացքում եւ այս պահին ինչի ականա տեսնենք մենք մեր սկսbon-ը սխալը, որը մենք եսի մենք 2000-տ ենք այդ ժամանակ, երբ որը դաշարժունացան, նախ սկսեց լրի ուրիշ բաներից։ Սկսեց էկոլոգիա, սկսեց բան։ Այսինքն ի՞նչ էր։ Երևանը շատ ըմբոստ էր եւ առաջ սովետական միությունում առաջի հաղակներից մեկն էր, որը այտենց դուրս եկավ Մոսկվայից სა կարելի ասել, այսինքն ինչ որ բաներ են, 간 սկզբից էկոլոգիա բան, հետո եւ այլն, աტოմակայան բան, ինչ ասես։ Ու հետո շեղվել է այդ շարժումը բանի վրա Արցախյան պատմություն։ Արցախի պատմությունը շատ շատ հին էր այդ ցածավ, Արցախը, Արցախը որ Ադրբեջանը։ Մենք մες ով շեղեց այդ պատերազմին։ Մոսկվան որտեղ մենք փոխանակ այմտավորականության մեր մեղավորությունը հենց այդ է եղել, հա, ինտելեկտուալների մեղավորությունը, որոնք գնացին պատերազմ, պատերազմաինչ բաներով, որ հող հող ազատագրելով։ Դու մենք պետք է հասկանանք, որ մենք դեռ սովետական միությունում ենք, եւ մենք չենք կարող որպես պետություն ազատագրենք մեր եղբայրներին, մեր հողերը ազատագրենք։ Այսինքն մենք գնացինք այդ ճանապարհով, որ հող ազատագրենք, եղավ այդ պատերազմը եւ ճավարտվեց այդ պատերազմը։ Էլի պատճառը նաեւ որ մենք մնացինք սովետական միությունում, որտեղ որտեղ պատերազմի ավարտը եւ նշանակությունը կրեմ կրեմլի եւ սովետ միության որոշումներով կայացավ։ Այսինքն 94 թվականին մենք այդ այնինչ որ արեցին այսօր նույն մոսկվան մեր գլխին դա 84-րդ թվում իրենք կարող ենք այդ հարցը փակել մոսկվայի հետ որովհետև մոսկվայի հետ էր պետք է այդ հարցերը փակել այստեղ ադրբեջանցին մեր հողերը չի գրավել մոսկվան է մեր հողերը բսկտել հա լենին աթաթուրք պայմանագրերն են մեր հերանից այլ մենք մոսկվայից այսինքն մենք որովհետև ինչեմ ասած սովետական մտավորականությունը եւ այդ ժամանակակ քաղաքական ձեւավոր օկտաշը բոլոր հայերիկաներին վտարեցին երկրից, որը որը տանում էր անկախության ճանապարհով։ Եվ մենք պիտի գնանք այդ ճանապարհ, այսինքն դու ինքնուրույն պիտի լինես, որ կարողանաս երեխայից, հա, կամ փոքր եղբորդ դիրություն անել, բայց դու ինքդ ինքդ դեռ բանտում ես, բանտի մեջ, բանտից բան սա այս անիմաստությունը այդ է։ Ղարաբաղյան շարժումը այդպես պիտի չլիներ։ Ես գոնե այդ ամեն ինչը ապրած մարդ, այդ ժամանակաշրջանը աչքիս առաջ է աղել, որ անկախության դրոշային ճարտարապետ այնքանային հակաթույն սրսկել անկախության դեմ, այնքանային փախարակում անկախաներին, որ ժողովուրդը չմիացավ այդ շարժումին։ Դա էր պետք լինել։ Մենք պիտի անկախանանք առաջնահերթ դառնանք սուվերեն պետություն, հետո մեր դատո դատաստաններով դատ դատ դնենք, որտեղ դա անիրա որոշումների պատճառով է Արցախը հայտնվել Ադրբեջանի կազմում։ Սա թուրքի մեզնից չգравել եւ մենք թուրքի ադրբեջանցու հետ պատերազմ չունենք անելու դրա համար մեր պատերազմը պետք է լիներ կրեմլի, բայց այն, բայց քանի որ թույլ էր մեր դիզիցիան, հա, մենք գնացինք այդ բան ճանապարով, էլի իբր խելոք ենք մենք, հիմա էս կանենք, հետո բ, բես, ու, է, բայց 20-ը վճուստ տվեց, որ ոնց որ կրեմլը որոշել էր պատերազմի մեջ մտցնել, ոնց որ կրեմլը որոշել էր, որ հողը տար բանին Ադրբեջանի, քո հայկական ազգի mass-ը, գազում, Արցախյան տարածքը մտնել մտնում է չգիտես ինչի Նախիջևանում Նախիջևանը դառնում ադրբեջանական չգիտես էլ ինչու Հյուսիսային Օսեթիա Հարաֆայնը ցանկ կողպենքներ են որը Ռուսաստան ռուսական իմպերիան այդ կայսրությունը դրել էր այս հարցերի գալու ժամանակ որովհետեւ կարողանար կառավարել որովհետեւ մենք չփախնանք Ես ֆարկեմ տալի ասում որ այդ կայսրությունը այսօր մի ժամ շուտ սատկի որպես կայսրություն որպես ռուսաստան չէ ռուսաստանը ժողովուրդ պետություն պիտի լինի բայց որպես այդ ճարիքի կայ, կայսրություն պիտի սատկի եւ այսօր ցավալի է որ այսօր դուրսեկած չեկի գեներալը ի՞նչ մեր այսօր դուրսեկած նայեք նայեք էլի դուրսեկած գետնին նստած գեներալը ամիսներ առաջ հայտարարած բան ու կենտրոնական հերոստատեսությունով, որ ինքը չէք իստա։ Այսինքն ես եմ դու իմ երկրի գեներալը, անվտանգության գեներալը, ծառայում եմ այլ երկրի անվտանգությանը։ Սա ամենամեծ ազգային անվտանգության հարցերից է։ Ռոբերտ Քոչարյանը ծառայում է այդ այս երկիրը տվելա օտարին Ովքեր են սրանք, այսօր ի՞նչ եք ուզում։ Հարցը նի, Նիկոլ Փաշինյանն է, ի՞նչ կան, կայ, Նիկոլ Փաշինյանը այնքանա, ինչքան որ ինքը կա ես, այսօր Նիկոլ Փաշինյանի աշխանը չեմ, եւ ա, մի օր շուտ Նիկոլ Փաշինյանից պահանջում եմ, որ ինչ հնարավորն է արակ կտրվի այդ Ռուսաստանից, որպես ինպետության ղեկավար, որտեղ ես պետականության եւ պետություն եմ ուզում ունենալ, հա՞մ, դրա համար այսօր այսով մենք պիտի պետ, պետական պետական պետ, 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 մենք անընդհատ sense մեզ անընդհատ որթը գցում են մենք անընդհատ խախտում ենք մեր պետություն ունենալու գաղափարը մենք չենք կարողանում զեվավորվենք որպես պետություն ամուր պետություն որտեղ որտեղ ընդգրկված կլինի ամբողջ սպորտի մեր պոտենցիալը մենք մենք այսօր գիտությունից մշակույթից շեղվել ենք 30 տարի մշակույթը գիտությունը դարձրոյացել է դա պետության voting-ը կտրել է նշանակում։ Մենք ես ուզում եմ որ մենք ամուր պետություն ունենանք։ Անունները ինքնքիշ են հետաքրքրում։ Բայց քանի որ ակնհայտ է այն այն մարդիկ ակնհայտ են արդեն փորkazցրու որ ջրերես են բոլորը դուրս եկել եւ ակնհայտ տեսնում ես թե ովքեր են այդ հինգերորդ շարասունը ովքեր են ծառայել հա կայսրության շահերին Ինչ, ինչի ինչիա որ մենք այսօր סենց կաղում ենք առանց դոպում ենք նույն նույն տեղու որովհետեւ իմ ազգային հետաքրությունները իմ ազգային շահը փոխփոխվածա շորտվածա օտարի շահին Եթե սայնս չի ծառայում, ինձ չեք ծառայել, դուք մեզ չեք ծառայել, ազգային անվտանգության կոմիտեն մեր։ Ազգ ինչա ազգային անվտանգության, ո՞ր ազգի։ Ինչի՞ չիա։ Հայաստանի ազգային անվտանգություն, հապավումը անգամ ԱԱԾ-ենք գրում, չէ՞։ Այդուք հա ԱԱԾ-ն ինչ գիտեմ, հա։ Ինչի էσανք բաներ են հարցեր են, որոնք խարխլվածը։ Այս ամեն ինչը վերականգնելու համար նորմալ parlamentiapet։ Ես կարծում եմ, որ այսօր parlamentiը ծրելա պետք, նոր ընտրություններ անել եւ մի կարգին ընդդիմություն ձևավորի, որտեղ այսօր ես նայում եմ դաշտում քաղաքական այսօրվա ժամանակակից իդիդարցությունների մասին խոսածող համաշխարային այս ընդվզումների հասկացող բավականին լուրջ մարտիկ կան քաղաքականությունը։ Ես քաղաքականությունից երրորդ մարտին ես Եմ եմ, ես նոմեն որ պես էս ամեն ինչը ին կինո։ Այս ամեն ինչ իմ համար կինո է, ծավալավոր այնց ոչ մի չէ, այսօր ոչ մի չէ, ես նստած բա կինո է հասա իմ համար, որ պես ստեղծագործող եմ ասում։ Եվ այդ կինոյի մեջ ես որնա իմ ազգային շախը միշտ դรามասին եմ մտածում, միշտ։ Ես որ ինչ որ արվումա, դա իմ ազգային շախը խարխրելու համար է այս հաստատ հաստատել գիտը, որտեղ նրանց բերանից ու բերանից դուրս է գարել ազատություն, հայրենիք, հա, այդ էդ մարդիկ 30 տարի ժամանակ են ունեցել եւ չեն արել այդ բանը։ Ես ուղղակի ազարմանում եմ, ո՞նց ո՞նց կարող եք հնչեցնել, որտեղ մարդը պիտի ապուշ լինի, որ չտեսնի թե ինչա կատարում, հա՞։ Թե Կա ովքեր են, ինչ են խոսում, ինչ են ինչ են, ախր բան էլ չկա, ասելիքի չկա, քաղաքական, քաղաքական, այո, քաղաքական գործունեություն ծավալող մարդիկ պիտի այսօր քաղաքական лоզունգներ ասեն, բան ասեն, ասենք գանկ հետո կվորոշեն са сачи са nonsens է ես կարծում եմ որ թույլ է շատ ամեն ինչը եւ ժողովուրդը շատ լավ հասկանում է իսկ այս ագրեսիան պետքա վերջանալ որովհետեւ ես չեմ տեսել ես 10 տարիներ ինձ մոտ ընդվզումներ եղել են բայց այս ագրեսիվությամբ երբեք չեմ տեսել իսկ ագրեսան ծածկալի ծուզ, ստուլություն Պարոն Վարդանյան, ի՞նչ է կարծում, արդյոք ռուս ռուսական սապո և թուրքական յաթաղանը օրակարգ բերելով հասարակությանը չեն ուզում ողողել վախերի մեջ, իսկ վախից դրթված անորոշ եւ հապճեպ որոշումների առաջ կանգնեցնել։ Ո՞րը ռուսելեն հայը, ոչ թուրքի յաթաղանից ավախեցել։ Ո՞չ է ռուսական սապոդից պիտի վախենա հայը։ Հայը իր երկիրը տոնը պաշտպանելու է երկուսից էլ это микочка ուրիշ էս դիտես ինչա են որ ինքը չի ուզում անի, ուզում է ուզում են անթադ ռուսը մեզ փոխարեն անի, անի եւ այ այս օրվա այս վիճակին եկել ենք դրա պատճառով։ Այսինքն մենք ինքնուրույն չեն կարել, այն ռուսը ինչ կասի, այդ կանենք վիճակները ամեն ինչը ներքևից վերև։ Այս նույն համակարգով աշխատել։ Այս նույն բանդիտիզմը, նույն վաշխարույցությունը, նույն աշխարակերությունը, ինչ որ իմպերիան ունեցել է, այդ նույն կոպի-պեստն է Հայաստանն արը։ Այդ գալիս է նրանից, որ մենք ինքնուրույն չենք եղա։ Այսինքն հրամանը տա իսկ ինքնուրույն մեր ծրագրերին միշտ դռները փակվել են թե մշակութային թե գիտական թե քաղաքական այսինքն դու ես որոշում կո տան nistukats այդ գիտես ինչիա նոման երբ որ դու տանը են, տանդ մեջ նստած ես ու գարսեն ականջի տակ գොරում են սենց արես այրանիկը սիրի հայերենը սիրի ասում եմ այն շվոնձերների նման կապավորներ գալիս են մտնում են տուն դու նստած հրաշտածույցես նան քո ընտանիքի հետ մեկ էլ ինչ որ ապուշներ տրանսպարանտներով գալիս են ականջի տակ գորում են հայրենիքը սիրի, մայրենիքը սիրի, հորը սիրի, մորը սիրի, հորը սիրի հիմարներ հայրենի, հայրենի հայրենասիրությունը արյան հետ է, արյան մեջ է, զգացողության մեջ է, դա ձևավորող մարդ ու ամբողջ բնութագիրն է, դա ասելով չի лоզունգներով չի, այդ որ գրում էինք պատերին իմ երկնի է բանն է զենքն է իմ խոսքն իմ զենքն է զենք էր պետք առնել ապուշներ ոչ թե լոզունքներ գրել իմ նույն նույն լոզունքները շարունակում եմ սա չի անցնելու հասարակությունը բաժանվեց սև ու սպիտակ mass-երի, արդյոք դուք քաղաքական ներկապնակում նույն սև սպիտակ դրամաբանությունն եք տեսնում, թե կան ուրիշ գույներ։ Աստված ոչանի, որ հայկական քաղաքական քաղաքականությունը կլինի։ Հասարակությունը կլինի աստված ոչանի, որ երկու գույնից բաղկացած լինի։ Աստված ոչանի։ Դա կնշանակի մա որտեվ աշխարը բազմագույնը հայը իր անհատականությամբ ënքան բազմագույնը այս որ այսօր շատ շատերը շատ մարդկանց այսօր տներում նստած հանճարեղ մարդիկ կան որոնք չեն իրենց համեստության, իրենց սովորությունների պայжаրով իրենք չեն ելույթ ունենում, չեն երևում Բայց դրանք դրանց հաշվի առել եք դուք, որ այդ գույների եք բաժանում։ Հələ տեսեք, ինչքան հələ տեսեք, ինչ գունավոր յերտասարդություն ունենք, հա, ինչքան գունեղ են։ Գունավոր ուրիշ մանդող չհասկանան ծիածանի գույները, հա, դրա մասին չի խոսքը։ Գուն գույնի երկիր է, սարյանը գույներ են, ա նկար։ Մենք ամենալավ զգացող գույնը մենք ենք, մենք ենք։ Ինչը կսեվս են, սպիտակ撒կում մերլատունը որտեվ անգամ մերլա պաշտություն արեցի կամ այն ինչ դարավ Սևո Սպիտակ։ Չկա այտենց բան Սևո Սպիտակ։ Իմ համալ ամեն դեպս գույցուն չունի Սևո Սպիտակ, ոնց կարելի է։ Ոնց կարող է աջակցող մարտը երկու գույնով մենակ աշխատի։ Որիշ բան գրաֆիկա է անում։ Կատակ եմ անում ինչ որտեղ, որբիսի որբիսի շատ չլարվի, չի կարելի այսօր լարել, այսօր շատ լարված է եւ շահմանին Եվ հիմա լ ներսում եք լարում։ Ի՞նչ կարելի է ասել։ Բայց երեք երեք մեզ զինվորի էի լսում, որ սահմաններից է խոսքը։ Սահմանն կանգնած, այսօր մենք կամավորներ ունենք սահմանն պահում, սահմանի գետերն են պահում։ Այսօր երեք երեք լսացի ուղղակի հոսվել էի։ Թե ինչա ասում զինվորը։ Լավ կլինի որ լսեն։ Լավ կլինի հասկանան թե մենք ինչքան լարված է այս սահմանը ինչքան տղերք են օրնիվուն կանգնած թացի ու ծրտի ու քարի, կարապի վրա ու սահմանն են բաղում մենք շատ ցաներ վիճակում են, այո, պարդվել ենք այո պարտվել ենք պարտվել ենք որտեվ սրիկաներ ենք մեր մեջ, մեջ մեծացրել ու պահել ու չենք դրա դադարեցանել որտեվ այս որտեվ իմ ազգային անվտանգության սպաները գնացել են թոշակի մոսկվայից են թոշակ ստացա օտարի ծառայող այսօր նայեք մեր համազգեստը դա ռուսական անգամ սովետական ռուսաստանն է չփոխեց իր համազգեստը սովետական գեներալի համազգեստ են հագնում դա ի՞նչ է դա ցուցանիշներ են եւ այդ սովետական գեներալի մունդիրը քերո մարդը ո՞նց կարող է գետնին նստի գետնին պարկի իր ուզածը հասնելու համար կամ Ախր ինստիտուցիոնալ չեն էլ հասկանում դա ինչ դա ինչ կրող է հա մար միացալ նահանգների անվտանգության սպան երբ որ գնումա թոշակի մոտ 8 տարի իրավունք ճունի այլ երկր ոդ կտնի ես ցած բան գիտեմ ամեն ընդ դեպս այսինքն դու ես, ես երկրի գախնիկները կրող իմացող մարդիկ եք դուք դուք ինչ իրավունք ունեք մտնեք քաղաքականություն ընդհանրապես Կոմենը կարևոր բանը дзенք օգտագործելու կարող ես անես ինքնասպան լինելու համար, եթե դու մի բան սխալ ես արել որպես սպա։ Քանիad գեներալ ինքնասպան եղավ, էս անմեղ երեխեին ճիշտ հրանգներ չտալու պատճառով։ Գիտեք չէ որ ձեր սխալ հրանգների պատճառով են դերեֆի կմορտվել։ Քանիսը ոչ մեկը ինչ սպա, ինչ ինչից է խոսում։ Ելի էսօր է նվիրյալ տղերքն են այդ շահմանները պահում, ովքեր որ իրենց մեծ զինվոր են զգացել։ Իրան իրենց հողը ողը բարչանել ուզի խոսել էս միկրոֆոնի առաջ, բայց այդ այդ բանը մեջները նստածա, դրանք են երկիրը պահող։ Մեր երկիրը պահողը այդ այդ տեսակ մարդն է։ Այն աշակութային գործիչը, որ ոչ մի բանին չնայելով շարունակում է իր քանդակը, իր նկարը, իր դյուտը, չգիտեմ։ Հասկանու՞մ եք սովորական գյուղացին, որը որ, որ ա, ա, ամեն օր դուրս է գալի արևի, անձրևի հետ կռիվա տալիս, որ որպես այդ べる կստանա, որ մեր երեխեքը այդ мирքն ուտեն, այդ ածն ուտեն։ Սրանք են իրականները։ Մենք էս ամեն ինչը թող, որովհետև տարիներ շարունակ կապիկների ենք մենք անընդհատ առաջի պլան վերել։ Էս ինչ աստղ է, էս ինչ վաստակավոր, ինչ վաստակավոր։ Ինչի ով սրանք էլ մեծա, մեծա, մեծա մտածել ինչ որ բաներ են դարը մենք ثارս են կարել ամեն ինչ դրանից է մենք այս օրի են էլ շտկելա պետք է ամեն ինչը դնել տեղը ամեն մեկը իր տեղը պիտի իմանա դավաճանը պիտի իմանա որ, դավաճան, իման, որ դավաճան է դավաճանի ընտանիքը պիտի իմանա որ դավաճանել է հա էդ սուտ մշակութային գործիչը որ սուտ լոզուններ է ասում պիտի իմանա որ ինքը սխալ է արել որ սխալա ծառայել հա սխալ բաներ է արել այս սա ամեն ինչը տակնո վրա եղած է Դրա համար է մեր պետությանը պիտի մեր երկրին պետքա ժամանակ, ժամանակը մեր մեր օկտինա աշխատում, որ էս էլ չեն հասկանում։ Այսօր 5 օրվա մեջ բանա փոխու ինֆորմացիան դաշտնա փոխվում։ Տար, տար, մենք 3 տարի, 2 տարի հետո մենք չգիտենք այդ ռուսաստանը որտեղ կլինի, ադրբեջանի վիճակը ինչ կլինի։ Պարոն Վարդանյան, ապրիլի 17-ից հորթարանական այսպես կոչված անդիմադիր ուժերը փողոցներում են հրաπαրակներում են, բայց առ այսօր մենք ոչ մի հայտարարություն չենք լսել 2020 թվականի նոեմբերի 9-ի այդ կնքված համաձայնագրի, վերաբերյալ, վերաբերյալ ասամանազատման, անդիմադիր չեն, դա սաբոտաժի համար է մտել parlamenti։ Լսեք, ես չտեսա որ մի ռացիոնալ, մի կարգին բանի հարցի շուրջ դրանք ինչ որ բան խոսեն։ Դաշտում կան բավականին գրագետ, բավականին հասկացող, բավականին առաջադեմ քաղաքականությունից հասկացող։ Ես չեմ չամ, չամ, ուզում ասել, քաղաքական գործիչը արդեն դարrellա, բան Մարտիք են, որոնք որ կարող են գալ եւ օրենքներ մշակել եւ երկիրը առաջնանալ, այսով պարալիզացնում ենք մենք։ Արածանել այս ծանր վիճակում պարալիզացված է ամեն ինչ, հա։ Մենք լիքը բան ունենք անելու։ Մենք աղքատ ենք, մենք բարտված ենք, մենք էս ենք մեկը։ Բայց լավ, այս այս ամեն ինչ ով պետի շարժի, եթե ոչ պետական հասկացողություն ունեցող մարտիկ իսկ պետական հասկացողություն ունեցող մարդ, սա կլանային է եղել, ալոնեկավ, ալոենք են ռեկովարել ստրուկտուրաները, բլոնեկավ, բլոենք են ռեկովարելը, այս մանրապճեղությունը, գյադայությունը, հա, այդ դողոլի վրա բան խփողները, դրանք պիտի վերանա, այս անուններ ինքս չեն հետաքրում, ինքս պետք չի անուն, ով կլինի cherryste cockerin, ha? Հա? Այսինքն իմ բարեկամական, ընկերական շրջապատից ով կլինի, չ, դա ինքս չի հետաքրքրում։ Ես այ իմ անձ, մի անծանոթ մեկը ցող լինի, բայց, բայց հասկանաս որ սա ինստիտուցիոնալ ճանապարհը, բայց մենք ցույց տալիս, մենք տանում, հա? Մենք ինքան հետընկած երկիր է, ինքան հետամնաց մտավորականություն ունենք այսօր շատ Մենք աշխարից տեղիակ չենք ինչա կատարում։ Մենք ու մեր գլուխն է, մենք ենք մեր սարերը դրա մասուն չէր։ Մենք ենք մեր սարերը դրա դրաներ ձեռ առնում, հա։ Հրանտ Մաթեոսյանը դա էլ այդ ցավն ու այդ այդ մեծամտությունն էր դրանից էլ խոսում։ Ես չնքը բան արած, ոնց որ 100 բամբուկյանի երկարացում եմ, ընկան ասած մանումենտի բաղի միջին տունըլ լիներ, այս ապուշների ուղակի հասկացան սկսեցին բանումենտի անտառները կտրել, ընդդեմ այդ բանումենտի բաղի միջի, բան, այդքան պրիմիտիվ է եղել, գիադեք Բարոյով Արթանյան, մենք տեսնում ենք Ռուսաստան-Ուկրաինա հակամարտության մեջ ռուսաստանի ակնհայտ պարտությունը եւ անքյուն քաշվելը, սակայն Հայաստանում նաեւ խոսում են մյութենական պետության մաս, դառնալու մասին, դուք ինչ կարծիքի եք։ Կատեգորիկ դեմ եմ երկու բանի. մյութենական մաս թող եթե այդքան այդքան ուզում են մյութենական մաս, թող վերկանեն ռադները քաշեն գնան Ռուսաստանում ապրեն։ Երկրորդ ռուսական դիվրոսների բացմանն եմ դեմ ընդհակառակն եմ մտածում որ հայկական դիվրոսները պետք է աշհատացնել պիտի արագացված հայկական հայրենի կուրսերը շատացնեն որովհետեւ ես կարծում եմ մոտակա ապակայում ռուսաստան եվ ռուսաստանից եւ տարբեր տեղից հայ մանուկներ կգան որոնք հերոյեն մնացել իրանց լեզվայ, լեզվային ազծուցա ե հանգլերենի ու ֆրանսերենի արագացված կուրսերնա պետքա անցկացնել եւ պարտադրել բոլոր ցարարարներին, որպիսի կօգտանան եւ վրացերեն թուրքերեն ու պարսկերեն լեզուներնա պետք է ուսումնասիրել շատ, որ մենք տարածաշրջանում կարողանանք շարժվել, որտեվ մեզ լեզուա պետք, մեզ ու բարձր լեզուա նա նա պետք, նախայերեննա պետք է լավացնել մեր, ինձնից սկսած, որտեվ մենք բոլորս աղավաղված ենք խոսում, ես կարծում եմ, ես շատ են դրա դեմ պայքարում ինքս իմ համար, բայց միևնույնն է, ընդհանուր միջավայրը լեզվա մտածողությունը սխալ է։ Եվ դա շատ կարևոր է, եւ դրանից է գալի շատ բաներ։ Այս ռուսական կրթությունը տարիներ շարունակ հայաստանի ռուսական կրթությունը վերելել է մեզ այս ինվալիդ վիճակի, այսինքն լեզվա մտածողությունը պետական ազնության համար շատ կարևոր է։ Այդ խաղը, կարծում եմ, թե տենց բան է կան ինչ-որ մարտիկ, որոնք այսօր որ ասում են՝ դա ի՞նչ տարբերություն, դա բոլոր լեզուներով էլ խոսանք Թաթարստանի նման մի երկիրըլ մենք լինենք, Ի շատ բան է գալիս, սխալ եք խոսում։ Միշտի, որ ամեն ինչը ընդունվում է, էլի ծեր ասացների մեջ, իմացեք դրան դեմ մարտիկ շատ կան։ Նրանք ովքեր հասկանում են, թե ինչ բանա լեզոն, ինչ բանա դպրոցը, ինչ բանա երկիրն ու պետությունը, Եվ վերջին հարցը, պարոն Վարդանյան, վա, ինչ պետք է անի ժողովուրդը այս պահին։ ա, Ոչ մի այս պահին։ Ես ընդհանրապես երեխաներին ասում եմ, որ ես միշտ ասում եմ երեխաներին, պետք է սովորեցնել ցանկացած իրավիճակում կարևորը երկրորդականից տարանջատել։ Այ պետք է ժողովուրդը հասկանա, որն է իր համար կարևորը այս պահին, հա, եւ որը երկրորդական։ Եվ այդ կլինի այն ինչ որ կարևորվում, հա, մարդու համար դա է պետք անի որտեղ կոնկրետ ինչ որ ժողովրդին բան տալ հա ես ով եմ որ ժողովրդին ասեմ ինչ անի ժողովուրդը ինքը կենթանի օրգանիզմ է եւ ընդհակառակը այս лоզունգային եւ դիկտատուր ժամանակները պիտի մենք դրանից դուրս գանք որ ժողովուրդը ինքնուրույն մտածի հա ինքնուրույն ընտրություն ունի ընտրությունը դա ազատությունը դա ընտրության մեջ է Մենք ինչ ընտրեցու, բայց որ այդ ընտրությունը արեցիք պատասխանատու եք դրա համար։ Ես էս կասեմ, այսօրվա այս ցաներ իրավիճակում կարևորը երկրորդականից տարանջատելն է պետք։ Մեզ ի՞նչն է պետք։ Մեր իրական աշխնամիները ովքեր են, մեր patriotism-ը, patriotism-ը մեր դեմ արածները ովքեր են։ Այդ այդտեղից հասկացեք, թե մեր իրական աշխնամիները ովքեր են եւ իրական բարեկամները, որոնք որոնց հա այդ արևմուտքի նկատմամբ ինչ-որ ատելություն ունեն, ինչ բան է բան է բան է բանկը էլի միտեսակ ինչ որ ס смысле արևմուտքը մեզ բան սրիկա շնորհտիներ արևմուտքնա մեր մշակույթը պահել իր այսովա դավթարներում ռուսաստանը չէ այսօր արևմուտքումա որ մեր հայերեն լեզուն հնչումա եւ հայական դպրոցներ կան ռուսաստանը չի հա Արևմտյան երկրներում են մեր մեր զավակները, ասենք թե նույն հայկական հայկական կրթություն ստանում դպրոցում, հերոստատեսություններ ունենք, երկու ողանա այնտեղ հայերեն հնչում։ Մի հատ լավ մտածեք հիմա, ով է բարեկամ, ով է ով է ճշնամիտ։ Որտեւ լեզվա մտածողությունը, եթե ինքը լեզվին կպնում է, որևից է մեկը, մեկ, ինքը ճշնամիտն է։ Իսկ ես կարծում եմ, որ այս ծերությունը դարասկզբից երբ որ նույն Թուրքիայի տարածքում մենք դիպրոցներ ունեինք, ակումբներ ունեինք հայկական եւ միջավայրներ հայկական, հա, եւ մեր մտավորականության փայլուն մասում մենք ինչ ենք հա ամսի 24-ին նշում, որովհետեւ գլուխը կտրեցին այնտեղ։ Ինչի կտրեցին այդ քո հարցերն մի հատ մի հատ ուսումնասիրեք եւ հասկացեք դաշնակների ինչ նշանակություն ունեին այդ 15 թվի մեր կոտորածների մեջ։ Էս էս նույն, էսին նույն լրփությունն էին անում այն ժամանակ, եւ դրա համար են դրա համար ամբողջ ազգին սրիտակը։ Հիմա էլ եք դա ուզում անել։ Ինչը կուզում։ Բավականը ամեն ինչը པարզվել է, այս աշխարը པարզվում է, բոլորը կա, ամեն ինչ բոլորը գիտեն։ Այսօր այս կոմունիկացիաները փորկած ու դու են տալիս որի անգրագետ չլինես։ Եթե դու դիպրոցել չես գնում կամ մտի սովորի։ Սա է։ Այսինքն մենք մի հատ ուրիշ շունչ պետք է խաշենք, հերիք է, բավական է։ Ինչ է, ինչ է ուզում։ Իրարից իրարով չէ մենք մեզնից դուրս լիքը բան ունենք մտածելու։ Իրա մեջը մենք պիտի ամուր լինենք, նայեք ուկրաինացին ոնց է, մի ամուր պատերազմի դուրս եկել։ Իмպերիայի երկրորդ բանակեիքը ասում բան, այս չի, տեսակ ինչ է, ինչ են անում։ Արդեն գնացել է ցայրայուսան, որ ուզում ա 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 ենում է կենտրոնական նախագահը Ռոբերտ Քոչարյանը գնաց նստեց ղզիկիպես բամբասեց իր երկրից ռուսական բան ի՞նչ է ի՞նչ է ուզում դրանով ցույց տաս որ լակոտնես իմպերիայի դեպտես լակոտը մնացեք ի՞նչ է ձեններդ անել ղժժում լարփություն եք դրել բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևերի youtube-յան ալիքին